են ռոբական կրիսները, վախը մտել է Ռոբիջանը, englishnews.com-ը գրում է։ Facebook-յան օգտատեր Տիգրան Սիմոնյանը գրել է. Թռնում են ռոբական կրիսները, վախը մտել է Ռոբիջանը, զգում է հեռու չէ այն օրը, որ իր գրասենյակի դուրը այլևս բացող փակող չի լինելու, մնալու է միայնակ։ Նորից դիմում է հնացած ու նավտալինոս շանտաժին, մենք զանգվածները փողոցը բոլորին կդատենք։ Էլ չի անցնում, ուզում ես զորեղ Երևան ճղճիմությունը տես ցուցադրում, ուզում ես խելացի Երևան հիմարությունը աչքի է զարնում, ինքդ քո ասացները 5 րոպե հետո հերքում ես, չգիտես ինչ ես խոսել և ինչ պետք է հաջորդիվ ասես, այնքան ես ցուտ խոսել, որ արդեն խճճվել ես քո իսկ ստերի սարդոստայնում, դու չկաս, նույնիսկ քո ստվերը չկա, դու դարձար չգոյություն։ Զանգվածներից խոսելուց առաջ ուսումնասիրիր զանգվածի պահպանման օրենքը։ Ըստ այդ օրենքի ռեակցիայի մեջ մտնող նյութերի զանգվածը պետք է հավասար լինի ռեակցիայից հետո ստացվող նյութերի զանգվածին, սակայն քեզ մոտ ռեակցիայի ընթացքում տեղի ունեցած մի շարք ողբերգական իրադարձությունների հետևանքով տեղի ունեցավ զանգվածների մասշտաբային կոտորած, որ ռեակցիայից հետո ստացված զանգվածը եսիս վնա ավելի պակաս էր, քան ռեակցիայից առաջ։ Դու ի վիճակի չես զանգված պահելու, դու քո հակաբնական ու հակամարդկային քայլերով հակազանգվածային երևույթ ես, ասուլիսներ, մասուլիսներ, ինքդ էլ գիտես, որ այդ բոլորը սրտի մխիթարանք է։